Սոչիում կայացած բանակցությունների հենց հաջորդ օրը ադրբեջանական լրատվամիջոցները շտապեցին տարածել այդ երկրի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Նաջմեդին Սադիխովի գլխավորած պատվիրակությունն այցելել է առաջնագծին մոտ տեղակայված զորամասեր, որպեսզի ստուգի ստորաբաժանումների մարտական պատրաստվածության աստիճանը, զորամասերի նյութատեխնիկական ապահովման, ռազմական տեխնիկայի վիճակը, սոցիալական վիճակը, զինծառայողների կարգապահության աստիճանը։ Ադրբեջանական զինված ուժերի մարտական պատրաստվածության մասին կարելի է նաև դատել վերջին օրերին նրանց ձեռնարկած դիվերսիոն գործողությունների տապալումներից ու մեծաթիվ զոհեր տալու փաստից։ Սակայն հատկանշական է նույն գեներալ Սադիխովի շրջայցը այս օրերին, երբ ադրբեջանական զինված ուժերը տվել են մեծաթիվ կորուստներ, ու անգամ թուրքական հեռուստատեսությունը չի թաքցնում, որ վիրավոր զինվորն ինչպես է լալիս։ Ադրբեջանի գլխավոր շտաբի պետ գեներալ Սադիխովն այս օրերին թերևս կարող է հիշել հեռավոր 1993 թվականը, երբ համառ մարտեր էին ընթանում Մարտակերտի ճակատում, ու ադրբեջանական բանակը հայտնվելով շրջափակման մեջ ուղակի կազմալուծվել էր։ Այդ օրերին ռուսհայտնի հեռուստալրագրող Վլադիմիր Նևզորովի տեսանյութը ցնցել էր ռուսական հեռուստաէկրանը, թե ինչպես են առանց փորձառության հարյուրավոր ադրբեջանցի զինվորներ զենքը թողած փախչում Մարտի դաշտից։ Իսկ սա արդեն նույն այս օրերի Ադրբեջանի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Սադիխովն է, այն օրերին դեռ գնդապետ։ Делали бабки, только одно, деньги наживы, больше ничего их не волнует. Ни жизни, ни кровь, ничего не волнует. Он знал прекрасно, что он сейчас это сделает, и завтра его самолет улетит, увезет. Беглых геронбойцев перехватывали и доставляли в СРТР, ставку генерала Садыхова. Сколько человек привезло раненых? Сколько человек привезло раненых, говорю? Это что такое? Я тебе еще раз говорю. Кто там паникует, кто паникует, я тебе разрешаю расстреливать. А мне не надо с вас судорога звонить. Ты звони в начале госпиталя. Я наверху был. Я вас отправлю туда, блядь. Наверху был я. Вот с этим парнем ранили. Я колену на свое место.